Բարև Հայաստան, բարև ձեզ։ Գտնվում եմ հերրավոր Կոլումբիայի Արմենիա քաղաքում, մենք տեսնենք Արմենիա, Հոտել Արմենիա հյուրանոցն է։ Այստեղ Վիկիպեդիայում գրված է, որ 80-ից 100 հայերեն ապրում այստեղ, բայց շատ հեշտ փորձ արեց, ինչ կարողացա գտնել։ Քաղաքը ինքը գեղեցիկ է Երևան, թեպետ աչքի չի ընկնում յուրահատուկ ճարտարապետության։ Հուսով եմ, որ կարող եմ գտնել հայերի այստեղ, սակայն չկա կազմակերպված համայնք, չկա եկեղեցի, չկա մշակութային կենտրոն, ցավոք սրտի։ Այնուամենայնիվ հուսով եմ, որ քաղաքապետանը Արմենիա քաղաքի կօգնի գտնել հայերին։ Բարև Հայաստան, բարև, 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 հեռավոր Կոլումբիայից։ Հաջողություն, հաջողություն, բայ բայ։